Բժշկուհի հիմա շատ նորաձև են դարձել, դիետաներին հետևելը հատկապես երիտասարդ աղջիկների մոտ կամ ինչ որ նորաձև դարձած ներարկումներ, որոնք օգնում են նիհարել եւ այլն։ Խնդրեմ մի փոքր այս մասին ձեր տեսակետը հայտնեք, կարող են նախ դրանք էլ հանգեցնել տարատեսակ խնդիրների։ Այստեղ մի քիչ բարդ է։ Այստեղ պետք է վահանաձև գեղձը ստուգվի առաջի հերթին, մնացած բոլոր պայմանները, որոնք բերում են այդ վիճակի ստուգվի։ Եթե ամեն ինչ նորմալ է, նոր այդ դեպքում կարելի է ինչ-որ դիետայի դիմել, բայց ես ձեզ ասեմ, դուք տեսել եք այն հին դոկումենտալ ֆիլմերում, որ կոնցլագերից դուրս եկած մարդիկ որևէ մեկը դրանցից չաղ լինի, գեր լինի, չէ՞։ Բոլորը նիհար են, այսինքն առաջի պայմանը քիչ ուտելն է։ Ուտելը սահմանափակել, ոչ թե սովի մեջ, չէ, քաղցած պետք չի, քաղցած պետք չի, աճող օրգանիզմ են, երիտասարդ օրգանիզմ են, ուտել հարկավոր է, վիտամիններ հարկավոր է, բայց այդ բոլորը չափավոր եւ բժշկի հսկողության տակ։